Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, համենայն դեպս, երբ որ ես ձեր ուղարկած ցուցակուսումն ասիրեցի, այն ռեստորանները կամ սրճարանները, որոնք աշխատելու են հունվարի 31-ի երեկոյան և գիշերը ամանորյա, նրանք տարբեր գնային սեգմենտների են, այսինքն այնտեղ կան այսպես կոչված պիցերիաներ, որոնք ավելի ցածր գնային սեգմենտի են, ռեստորաններ եւ այլն, այնպես որ կարծում եմ, որ մարդիկ հնարավորություն կունենան իրենց հնարավորության սահմաններում ամանորը նշել այդ միջավայրում, եւ պարոն Թորոսյան, ուզում եմ նաեւ մի այսպիսի հարցի անդրադառնալ, մենք ծխելու դեմ շատ լուրջ պայքար ենք տանում եւ դա ճիշտ քաղաքականություն է, արդեն օրենքներ նույնիսկ ընդունել ենք, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ ծխելուց ոչ պակաս վտանգավոր երևույթ ժամանակակից աշխարհում համարվում է սխալ սնվելը, կամ սննդակարգ չասեմ, բայց սխալ սնվելը, եւ ինչը հատկապես ամանորյա շրջանում մեզ համար պրոբլեմ է, նախ ես ուզում եմ մեր հանրապետության բոլոր մեր սիրելի քաղաքացիներին կոչ անել, ինձ ներողություն եմ խնդրում նման իրավունք վերապահելու համար, հազար ներողություն, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ պետք չի բոլոր հյուրերին ստիպել, որ ուտել խոզի բդից, որովհետև սա յուրահատուկ է, հետո սեղանի վրա եղած բոլոր ամեն ինչից պարտադիր փորձել եւ ընդ որում բան տրամաբանությամբ, վիրավորվելու տրամաբանությամբ, բայց քանը պատրաստել ենք, որ վերջում փչանա, հարգելի քաղաքացիներ եւ հայրենակիցներ, այդ թվում ամանորին մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուտելու կարողությունները սահմանափակ են։